Խնդրումում ես գազը ճանապարհը պենան, գազը մրպես թողին մատաղենիմ, հիվանդս ես կարիմ պահիմ ասես պայմաններում։ Մինակլի այդ գազը տան, տակ ճյուրը տան, էլ ինչ են ինանը ճանապարհը կապած, յորորդ օրն է, լյազո ցորդ, աստուս պայլավ այս պեներն է ծախումը, լյա միացունումը պատար թկանում անջատում, միացունումը թկանում անջատում։ Թրում, լա խնդրում մի ջամտնին, ես կրըվը դադարեցնին, մարդի կապրին մատաղնին։ Խնդրում, մայ ես շատում խնդրում։ Չկա, գաս չկա, հիկի դամ լիմ, ող կավե չա։ Հայի ճամացին։ Հայի պատեր գազ է նիվ է, ծորդը չի։ Բարը կավեջ, գազը կավեջ, միսի հիկի դամ, կավեջ։ Ապշկա պերիմ հավերա է, որ տամա մի ծկատոնը ծկանում ա։ Ինչ անի, ոզում ստեղ կենա, մեջ միտեղ կինա վեջ, իմ հարյանի կսա, ես ոզում ստեղ կլա, մեջ միտեղ ոզում չումի ես կինա։ Իմ տոնը ստեղս, իմ պարիկամն ես, իգիտար, իմ հեղ իմ արմարաց հանգիս միտեղ այդ, ոզում վեր ես, ստեղը նիվ է կինա, ճամ, ինչ ասի, ոզում վեր լավ ունի։ Որհետա պարավոյ տաբլինը եղել է, հիկտա պարավոյ տաբլինը կտրել է թուրկերը, ինում ես մոտ շատ ծուրդա, գիշերները ծուրդա, այսօր ես գրացել ուդրինից էլ արել, մի քիչ փոքր պիլիտա ունեմ, որպես երեկոյատ ես միացել, մի քիչ տաք հարար, ինչ անիք, մատաղարիք, դորս են գարել, հայատ ունի քեզ ուզբոստում ենք, դա ունստում ենք, զուրից ենք անում, մի քիչ տաք հարամ ենք, հետո գարեսեք տուն, ինչ անիք, մատաղարիք, ունե Թուրքերն ինչ են արել, հանգարտակի երկրում շրջափակեցին, ճանապարհը կապեցին, ամեն ինչը զրկում են հայ ազգին, գազը չեն սերգի, վաղը մյուսով հոսանքներ կանջատեն, ոչ հաց ունենք, ոչ բան, թե որտեղից ենք մենք սնվելու, դեռ մենք չգիտենք, ով ամեն նահելու, դե գազը որ կտրել են, մարդիկ ո՞նց են ապրելու, ինչ է կարող պարզալի բերենք շենքում օջախներ վարենք, ոչ ճուրտակած ունենք, ոչ մի բան չի, մենք անհանգիստ ենք, բաբշե ենք, դանրապես, այս մարդկային կյանք չէ, որ վարում ենք Թուրքիայի ձեռքից, այդպիսի բան աշխարհում գոյություն չունի, խնդրում ենք բոլոր պետություններին, բոլոր ազգերին, որ մարդկանություն ցուցաբերեն, մարդկանց հասկացնեն, որ այդպիսի բաներ չի կարելի, մարդիկ ապրել են ուզում, երեխաներ կան, ծերեր կան, ինչ եք շրջափակել ամբողջ ճանապարհը, մարդիկ ուզում են գնան, կան իրենց հարազատներին տեսնեն, այդ անհնարին բաներ են անում։ Ինչ ուզում են հենց էլ անում են, կարող է գազն է կտրեն, լույսն է կտրեն, ինչ մանա, բայց ասնամնայի հիմնականը գազն է, որ չկա, հետո բենզինը, բանը, ավտոմեքենաները բոլորը կանգնացել, մինակ էտ վարժնի տեղերնա, որ բենզին է տալիս մարդիկ, ավտոմեքենները սաղ կանգնել, ես արդեն շրջափակման մեջ են արել։ Միջազգային հանրությունը ես տեսնում էր ուշադրություն չի դարձնում, բողոքում եք է, ինչ ամմետ է բողոք է, դե դրական պատասխան չկա։ Այդ առաջները սա ծմերը, ամենի ծորդ ժամանակները, որպես երեխաները ժողովորդը, մեծեր կա, երեխաներ կա, որպես չի մրսեն, չի հրամբանան, այս է, կտրումը կողնություն, որպես լավ պայմանները չի գտնում հիմա առորա կյանքի վրա, լոխ եմ մրսեմ, մինակ ես չեմ մրսեմ, լոխ եմ մրսեմ, լոխ, ոտի դող, ես ու քար է չում, իմ ես ես ուղորդը կար, լոխ եմ մարդին, լոխ եմ մրսեմ, խտրում եմ կոխնություն ասսը, ինչ կեր ուզում եմ եմ այլ։ Գազ, էտը բավշե նի չլավեջստվը, զվեր իտո տակ նի պաստուպիտ, նու գազ սամը գլանը շես, լիդի, էտը ժը խոլոտ, ուժասնի խոլոտ, они так и хотят, чтобы все умерли, а они остались живы. Горячая вода? А, еще ничего нету сейчас. Ни горячего, ни холодного, ни батареи его холодные. Очень хорошо было. До вчерашней, позавчерашней, да, было? А, третий день сегодня. Люди мерзнут. Я бы хотела, чтобы весь мир знал, что это не люди, не имеют права себя назвать людьми. Потому что человек с человеком так не поступает.